հետ եմ աշա։ Այսօր ես մտածում եմ շատ-շատ հետաքրքիր ու շատ-շատ դժվար վիդեո։ Ես այսօր փորձելու եմ 24 ժամ անցկացնել առանց հեռախոս, առանց Wi-Fi, առանց բան, շատ հեռուստացույց։ Պատկերացրեք ինչ դժվար է լինելու 2025 թվին, համարյա 2026, քարտերը հեռախոսի մեջ են, զանգերը, ամեն ինչ հեռախոսով ենք անում հիմա։ Դե ինչ, ես արդեն մոլում եմ, ոնց տեսնում եք, գնաց։ Բախտը բերել է, որ քարտը իմ հետ է։ Հա, ոչ թե KFC, այ կգնամ ուրիշ տեղ ու կվերցնեմ շատ հետաքրքիր բան, որը սպագետիով, սալաթով, մսով ու ֆրիով կլինի, իսկ դա շատ համով կլինի։ Գնացի գնելու, այնտեղ եմ տեսել։ Կողքն է, այ, այնտեղ է։ Քաղցած եմ ուղղակի, դրա համար այդ այդպիսի բան եմ վերցնում, մեկ էլ կոլա ինձ թվում է կվերցնեմ, կամ հիմա տեսնենք, թե ինչ։ Հետևից ֆոնը։ Ժամ ու պատկերացրեք, թե ինչ դժվար է հիմա ինձ լինելու։ Եմ գնալու, այստեղ եմ գնալու։ Եմ սրանից ու մի հատ էլ ֆրի եմ добавить արել, մոտավորապես այս ինչ բանն է լինել։ Կոմերում ձեր կարծիքով ես կկարողանամ անցկացնել 24 ժամ առանց հեռախոս, թե ոչ։ Տվե, որը պետք է զնկա։ Երեխեք, ձենը հանենց, գնում ենք։ Крем шапка։ Վերցրել եմ այսպիսի սալատ, սպագետի, ֆրի և այսպիսի միս։ Քուրիկս վերցրել է այսպիսի սալատ, սպագետի ու միս։ Եվ այսպիսի։ Այս։ Հանգստացար, բայց չգիտեմ հիմա ինչ եմ անելու։ Հետաքրքիր բաներ կանեմ առանց հեռախոս, իրոք շատ դժվար է հիմա լինելու այս վիդեոն։ Ես նոր իմացա, որ սա կան ինչ-որ ավտոմատներ, ավտոմատներ քշելու։ Եկեք գնանք գտնենք, թե դա որտեղ է։ Հա, հենա։ Քանում ա։ Նրան տեղադրած ա ուր։ Սա մի հատ մի քիչ սենց հետ ենք։ Նայ, գնում ենք հետ։ Գնացինք, հիմա կանեմ հետ։ Քանի վայրկյան լինի։ Եկեք 50։ Կարմիրին էլ պետք է։ Այս եմ ընտրում, որ լինի խնդալ։ Լավ, եկեք էսի։ Այս եմ ընտրում, այլ մի քիչ է։ Всё։ Եկեք էսի, եկեք էսի, շատ հետաքրքիր է թվում է։ Այս ես խփում եմ, որ դուք տեսնեք։ Всё, սկսվում է։ Չէ, բալոգիկի ես ոչ հեռախոս եմ օգտագործում, ոչ կոմպյուտեր, ոչ Wi-Fi։ Ստեղ դրած է, ես եկել քշել եմ։ Գազը ո՞րն է։ Երկար է։ Չեմ հասկանում այդ բանանը ոնց կրակեն։ Շատ անհարմար է մեկ ձեռքով։ Ինձ ուղղակի խփեցին, անցնենք, ոչինչ։ Ասենք, ես ինչ անեմ, որ իրանք խփում են ինձ անընդհատ, հենց անցնում եմ։ Առաջին տեղն եմ։ Առաջին տեղ, առաջին տեղ։ Ես եթե մի ձեռով էի սենց խաղ, առաջին տեղ։ առաջին տեղ ու ես պատկերացնում եմ, եթե մի ձեռով էի տենց լավ խաղում, ինչ լավ խաղայի երկու ձեռով։ Ձեռս ուղղակի ջարդեցի։ Այսպես է, երբ երկու ձեռով ես բռնվում, սա շարժվում է, вообще, այսպիսի կնոպկաներ են, եւ ես կդնեմ այնտեղ, էկրանը չի երևա, բայց երևա ոնց եմ ես սենց ամ, որտեւ ուրիշ տեղ չկա դնելու։ Ամերիկ։ Այ բացվեց։ Եկեք ցույց տամ։ Հենց սկսում ես խաղալ, բացվում։ Մի քիչ սալտո տվեցի, որտեղ կամերան է տեղադրում։ Այս աղջկան է խաղում։ Որ շատ հեշտ է սենց ասած հեռախոսի, որտեղ կա բան, որի օգնությամբ կարա շեղվես հեռախոսից, բայց որ չլինի, այդտեղ արդեն դժվար է լինելու։ Գնամ դες ցույց տամ, տորթ եմ վերցրել, Միքայելի տնկած, նույն տեղից տնկել, գնանք տեսնենք։ Մի բան է։ Մոռացել էի նկարել, կոլա եմ վերցրել։ Հեռախոսն ուղղակի նայեմ, որովհետև արդեն օգնել եմ։ Եմ որ նստած ես ուղղակի առանց ոչ մի բան նայելու ուտում ես, եմ որ նայեք արդեն որտեղ ենք։ Ես արդեն այստեղ պարպում եմ ու որոշել եմ գալ այստեղ, նու, նայ։ Ես եմ։ Նայեք, այս սենց արջեր է, մոտիկից ձեզ ցույց եմ տալի, թագը կարանք նկարեմ։ Okay։ Սա ինչ անում, կրակում է, քշում է, երգում է, պարում է։ Ինչ անում։ Այս ինչեր է։ Ոնց հասկանում եմ, դու ստեք լավ լինես։ Երեխեք, եթե կուզեք 24 ժամ անցկացնեմ մոլում, ոնց ասում եք, ես դաժե մարդկանց մոտ չեմ ամաչում, պատկերացրեք ինչ կլինի, եթե մենակ լինեմ մոլում։ Պատկերացրիք։ Էսի պտտվում է երեխեք։ Նստեմ, կարելի է, չէ՞։ Ոնց գնամ այն կողմ, նստեմ։ Կարամ դնեմ այստեղ։ Հետ նստած խոսում ենք, շփվում ենք։ Դուք ասեք ձեր մոտ։ Կլեմ գնամ։ Ոհ։ Ամենակարևորը չեմ գնել։ Այս նապաստակը քշում են, փորձեմ նստեմ վրեն։ Չանեք, էլի չկրկնեք ինչ որ ես եմ անում։ Գլեմ իրանց մեջտեղը։ Չէ, երեխեք, եթե ճիշտ ասեմ, սենց երևում է, որ հեշտ անցնում, բայց իսկականում հեշտ չէ, հեշտ չի անցնում։ Շատ եմ ուզում վերցնել, նայել, օրինակ, ինչ կոմենտ գրում, ով է լայքում են, քանի բաժանորդ ավելացել կամ ուղղակի նստել ինչ-որ վիդեո նայել, շատ եմ ուզում, բայց ափսոս, որ չեմ կարող։ Շնամուր կա, եկեք ինչ-որ բան նվագեմ։ Շատ սիրուն ջուրը լցվում է ու հենց այդ սիրուն պահը լինի, ուզում եմ նկարեմ։ Նոր լիֆտեր են, մենք նոր լիֆտով իջանք։ Մեջ միշտ դու ինչ-որ մեկի հետ ես, չես կարա լինես։ Երբ հասկացելու կբացատրեք ինձ։ Երեխեք նայեք, պլյուս այն լույսերին սիրուն են, իրանք ելնում են վերև իջնում են, կամերայով տենց լավ չի երևում, բայց իսկական կյանքում էս, եթե եկել եք Մոսկվա, ուղղակի էս մոլը եկեք, այնենց կայֆն է։ Չի եկել, ասեմ ձեզ։ Ալիքներ են այնտեղ լինում։ Սա հələ չգա, դրա համար եկեք գնանք այնտեղ, եթե նույնիսկ գա, ես վաղուց կնկարեմ։ Որովհետև, նու, այսքան ժամանակ է սպասում։ Անում ենք այսպիսի մանուշակագույն տեղով։ Նստել նկարվել։ Ժամ աստեղ, մեկ էլ ջուրը մինչև հիմա չի եկել։ Չասեմ, եթե ինչ-որ բան ունենաս, որով կարաս զբաղվես, նու, առանց հեռախոս, այդ հնարավոր է։ Նու, սենց եթե նու, անենց կարևոր նամակներ չկա, զանգեր չկան, որ նու պետք է պարտադիր նայես մոտավորապես, բայց եթե ինչ-որ քշելու բան չունենաս, այդ вообще հնարավոր չի, դու չես կարող վարվում մի օր, նույնիսկ կարող դեռ անցկացնես ես։ Դրա համար այս վիդեոն էլ սկսվել է մոլից։ Դե ինչ, ոնց տեսնում եք, ես արդեն դրսում եմ, հիմա ոնց տեսնում եք մտնել է, ուրեմն երբ ես գնամ տուն, քնեմ, այս 24 ժամը անցելով ես կարողացել եմ 24 ժամ անցկացնեմ առանց հեռախոս։ Չեմ հավատում երբեմն։